ասենք վախենում ենք, որ դիքանք։ Էս է, մեր գյուղն էս է, մեր ապրուստն էս է։ Մենք չենք կարա ուրիշ տեղ։ Հետո լրիվ ասենք սահմանից գնացին։ Մի անգամ արդեն Հայաստանը կտանք, կպրծնենք։ Մեր սահմանները մենք պետք է պահենք, ուրիշ ոչ մեկը։ Օֆ, չէ, չէ։ Ավելի լավ է մեր Ղարաբաղը մեզ մնար, մեր ցորենն էլ, մեր ամեն ինչն էլ մենք ապահովում էինք, քանց թե, չգիտեմ, Թուրքիան, Ադրբեջանը դա ջնջի։ Դա մեզ պետք չի։ Ուր կտանի դա մեզ։ Ավելի վատի, իմ կարծիքով, ավելի վատի։ Մեր ժողովրդական խոսք կա, ասում է, շան հետ ընկերացի, փայտը մի գցի ձեռից հետ։ Ճիշտ ասացվածք է։ Քիչ է մեր այդքան զոհերը, որ հիմա էլ սկսած 88 թվականի Սումգայիթից սկսած մինչև հիմա ոչ մի լավ բան չենք տեսել իրանցից։ Ես Ռուսաստանին եմ կողմ, ուրիշ չգիտեմ, որովհետև Սովետական Միության ժամանակ եղել ենք նրա կազմի մեջ, չեմ կարա ասեմ գերազանց ապրում էին ժողովուրդը, բայց շատ լաւ էին ապրում։ Կառավարության ղեկավարը ասում է, որ մարդկանց կյանքի որակը 50%-ով լավացել է։ 10%-ով էլ չի լավացել, 10%-ով։ Ո՞նց եք ապրում։ Ոնց ենք ապրում։ Դե ես իմ ընտանիքս 7 հոգի ենք, ոչինչ, որ ասեմ գերազանց ապրում ենք, չէ, որ ասեմ պակաս ենք, տենց էլ չէ, միջին։ Միջին ապրում ենք։ Երկու թոշակառու ենք, հա, տղաս փրկարար ծառայությունում աշխատում, թոռնիկներս աշխատում են, ոչինչ։ Իսկ Բայց որ ասեմ տենց լավ ենք, չէ, որ ասեմ վատ ենք, տենց էլ չէ։ Միջին։ Գյուղատնտեսությունով ա զբաղվում ամուսինս հիմնականում, հա, հիմա էլ այգիներում ա, 12 կիլոմետր ներքև ա մեր այգիները։ Չինարու սահմանին, Չինար գյուղ գիտեք, այն նրա սահմանին։ Հա։ Ամեն ինչ աճեցնում ենք, զբաղվում ենք, բայց իրացնելու խնդիր շատ ունենք, շատ-շատ։ Ինչ եք աճեցնում։ Ամեն ինչ, խնձոր, տանձ, սալոր, գիլաս, նույնիսկ կիվի, նույնիսկ արքայանարինջ, ամեն ինչ, ամեն ինչ։ Հա, բայց իրացման երևի մի 10-15 տակառ կարալյոկ ունենք բոչկեքում, որ պետք է արախ քաշենք, որովհետև չենք կարացել իրացնենք։ Ինչ պետք է անի պետությունը, որպեսզի սահմանին ապրող բնակիչը չլքի սահմանը։ Երևի աշխատատեղ ստեղծվի, այդ բերքի իրացման տեղ լի, տենց էլի։ Աշխատելու տեղ չկա, աշխատանք չկա։ Երիտասարդներին հողի հետ այդքան շատ չեն ուզում շփվեն, մեծերն էլ դե արդեն չեն կարում։ Թոշակառու մարդիկ են։ Դե ծախսի հետ է կապված, մեկը տեխնիկա ունի, կարող է գնա այգինին մշակի, մեկը չունի։ Վերջ-վերջո պետք է փոխվի։ Շատ ղեկավարնի, շատ մարդիկ ելույթ են ունենում, սենց կանենք, անենց կանենք, ժողովրդին թյուրիմացության մեջ են գցել։ Հիմա չգիտեն ներկայինին հավատան, անցյալինին հավատան, թե ապագա որը կիկա նրա հավատան։ Մնացել է ժողովուրդը թյուրիմացության մեջ։ Մենք այնքան խելացի մարդիկ ունենք, այնքան գիտնականներ ունենք, այնքան ես իմ աշխարհահռչակ ազգ ենք, բայց արդյունքում ոչ մի բան ենք։ Ու ամեն անգամ ներվայնանում եմ հեռուստացույց նայելուց, որ ինչի պետք է տենց լի։ Ժողովրդի մեծամասնությունը հենց այդ պարգևավճարների վրա բունտ բարձրացրուց, որ ինչի կարելի է նախարարն այնքան ստանա, հասարակ թոշակառուն գոնե 5000 դրամ ամենամիս չստանա։ Ասում է 10,000 դրամով որ բարձրացնենք թոշակները, թոշակառուները չգիտեն որտեղ ծախսեն, չէ՞։ Խի չգիտեն։ Այդ թոշակառուներով այս պետությունը կառուցվել։ Հիմիկվա նոր սերունդը չի կառուցել։ Ինչի չի կարալ օգտագործի։ Չգիտի փողի արժեքը։ Ես նոր եմ 65 տարեկան տարել, այս ամիս արդեն կստանամ թոշակը, բայց ամուսինս էլ դե նոր է երևի այս օրենքը արդեն մտել այդ հետ վճարի բանը հլա որ չենք օգտվել։ Ավելի լավ է 5000 դրամ մի անգամ բարձրացնի, ոչ թե տոկոս գանձի հետ, ավելի լավ է մի անգամ ասի 5000 դրամ։ Արդեն դու գիտես, ուզում ես քարտով վճարում արա, ուզում ես կանխիկ վճարում արա, դու թոշակառու ես, դու քո գումարը կարաս ոնց հարկ ես համարում, նենց էլ յուրացնես։ Ոչ թե պարտադրեն, որ ինչա, կոմունալ ես վճարում, դրանից տոկոս չի գանձվում կամ ես իմ ինչ է նշանակում դա։ Ոչ մի բան, խաբում։ Ներով է որոշվում մնացած։